այն հատվածը, որը հայտարարության մեջ գրել է, ուզում եմ դա կարդամ նորից, Հովհաննես 13, որպեսզի հասկանանք, թե ինչի մասին և ինչու համար կասեմ այս հատվածը ընտրեցի այսօր։ Ուրեմն, նոր պատվիրան, Հուդայի մեկնելուց հետո Հիսուսն ասաց. Այժմ փառավորվեց մարդու որդին, և Աստված փառավորվեց նրանով։ Եվ եթե Աստված փառավորվեց նրանով, Աստված էլ նրան կփառավորի իրենով, և շուտով կփառավորվի նրանով։ Որդիակներ, մի փոքր ժամանակ էլ ձեզ հետ եմ, պիտի փնտրեք ինձ, և ինչպես որ ասացի հրեա ղեկավարներին, այժմ ձեզ էլ եմ ասում, այնտեղ, ուր ես եմ գնում, դուք չեք կարող գալ, մի նոր պատվիրան եմ տալիս ձեզ, սիրեցեք միմյանց, ինչպես ես ձեզ սիրեցի, դուք էլ միմյանց սիրեցեք, եթե դուք միմյանց սիրեք, դրանով մարդիկ կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Տեր, ուր ես գնում, հարցրեց Սիմոն Պետրոսը։ Այնտեղ, ուր ես եմ գնում, դու այժմ չես կարող գալ, բայց հետո կգաս իմ հետևից։ Պետրոսն ասաց. Տեր, ինչու հիմա չեմ կարող գալ քո հետևից, ես իմ կյանքն անգամ կզոհեմ քեզ համար։ Հիսուսը պատասխանեց. Դու կյանքդ կզոհես ինձ համար, լավ իմացիր, ակաղա դեռ չկանչած, դու երեք անգամ ուրացած կլինես ինձ։ Այս վերջին հատվածը կարդացի, որպեսզի վերևի հատվածը հասկանանք։ Ուրեմն, մեր Տեր Հիսուս Քրիստոս ասում է, որ այլևս ինձնով Հայրն է փառավորվելու, և ես էլ Հորով եմ փառավորվում։ Հետաքրքիր է, որովհետև մի ուրիշ տեղ նույն ավետարանի մեջ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, որ դուք իմ մեջ եք, և ես Հոր մեջ եմ, հետևաբար դուք Հոր մեջ եք տրամաբանության։ Ուրեմն, փառավորվում է Աստված, որպիսի որդին երևա, փառավորվում է որդին, որպիսի Հայրը երևա, բայց արդյունքում ոչ Հայր Աստված, ոչ որդի Աստված և ոչ էլ Սուրբ Հոգի Աստված փառավորվելու կարիք չունեն, այլ մենք կարիք ունենք իրենց մեջ փառավորվել։ Ուրեմն, տիրոջ փառքը երկրի վրա երևում է, ոչ թե որ Տերը ավելի մեծ դառնա, որովհետև Քավլիցի, թե տիրոջ փառքը կախված է արարչությունից, այլ տիրոջ փառքը երևում է երկրի վրա, որպեսզի մենք այդ փառքի մեջ մտնելով կարողանանք տիրոջ փառքին արժանանալ։ Այսինքն, այլ կերպ ասած, այն ամենը, ինչ որ տեղի է ունենում երկրի վրա տիրոջ ներկայության մեջ, դա հոգուտ մարդու է, մեր օգտի համար է։ Եվ այս ամեն ինչը կատարվում է միայն և միայն սիրո պայմանով։ Դուք պատկերացրեք, որևիցե մեկս պատրաստ լինենք հրաժարվել մեր հեղինակությունից, հանուն ուրիշ մեկի հեղինակության։ Դա լինում է մի քանի պայմաններում, դա լինում է մի քանի պայմանով, հա՞, լավագույն ընկերներ, հայր, որդի, եղբայր, երբեմն չգիտեմ, ջերմ, հարազատություն, երբ որ կա այդ սիրո զգացում, որ մարդը պատրաստ է իր փառքից, իր հեղինակությունից հրաժարվել, միայն թե իր սիրելին գտնի այդ ապրումը, այդ վերադառնա այդ փառքին։ Հիմա պատկերացրեք, այսօր դադարել է, համարյա թե դադարել է այդ փառքի զիջում, որտեղ եղբայրը եղբորը կարող է ուրանալ, ընկերն ընկերոջը կարող է թողնել, որտեղ յուրաքանչյուր մարդ չգիտես ինչու փնտրում է ավելի շատ իր փառքը։ Եվ որտեղ որ մենք սկսում ենք փնտրել մեր փառքը, դադարում է այդտեղ սերը, և միայն գործում է մարդկային շահը։ Հիսուս Քրիստոս, եթե փնտրեր իր փառքը, գիշներ կկակներ, անմիջապես մի հատ լուսեղեն իր փառքը ցույց կտար, մարդիկ ծնգի կգային, և ամբողջ կյանքերը առանց մեղքի կապրեն ծնգի եկած, Սատանան էլ պոչը առած կփախներ։ Բայց Տերը չարեց դա, որով պիտի իր փառքը միանգամից երևար։ Տերը իջավ, խոնարհվեց, իր փառքի մեջ խոնարհվեց, ինչու, ոչ թե որ իրեն պետք չէր այդ փառքը, այլ որովհետև ինքը ուզում էր, որ այդ փառքը դառնա մարդունը, վերագրվի մարդուն, մարդու էությանը, որովհետև Տերը եկավ, որպեսզի մեր էությունը փրկվի, մարդկային բնությունը փրկվի,
Նա չեկավ, որ Տեր արնակը փրկվի։ Նա եկավ, որ Տեր արնակի ունեցած մարդկային բնությունը փրկվի, որի միջոցով նաև Տեր արնակը կարող է փրկվել։ Ուրեմն այդ բնությանը տվեց այն փառքը, որ այդ բնությունը իրականության մեջ արժանի էլ չէր իր մեղավոր ընթացքի համար։ Հետևաբար Տերը թողեց իր փառքը, բայց իր անձի մեջ նա ցույց տվեց հայր Աստծո կամքը, ուրեմն երևաց հայր Աստծո փառքը։ Եվ քանի որ երևաց հայր Աստծո փառքը, ինքը քանի որ հոր մեջ է, նաև երևաց իրով լինելը, այսինքն Աստվածն է։ Բայց շահում ենք մենք, որովհետև այդ ամեն ինչի մեջ այլևս մենք ունեցանք տեղ զբաղեցնելու հոր օթևանների մեջ։ Եվ գեղեցիկ ձևով շարունակությունը մեզ ասում է. Եվ որդիակներ, մի փոքր ժամանակ էլ ձեզ հետ եմ, պիտի փնտրեք ինձ։ Եվ ինչպես որ ասացի հրեա ղեկավարներին, այժմ ձեզ էլ եմ ասում. Այնտեղ, որ ես եմ գնում, դուք չեք կարող գալ։ Պիտի փնտրեք ինձ։ Սա քրիստոնյայի թիվ 1 պայմանն է ինձ համար կյանքում, փնտրել Աստված։ Բայց գիտեք ինչպես, ոչ թե խենթի նման, որ գիտենք, որ այդտեղ չկա, բայց մենք փնտրում ենք ինչու, որտեղ մեզ այդ հանձնարարությունը տրված է։ Այդպես չէ, փնտրել Աստված վստահությամբ, որ կա այդտեղ Աստված։ Սա ինձ համար շատ դժվար առաքելություն է։ Երբ որ մեկը մոտենում է և սկսում է իմ նյարդերը ուտել, ես դժվարությամբ եմ իր մեջ փնտրում Աստված, բայց համբերատարորեն ուզում եմ գտնեմ այդ Աստծուն մեջ։ Երբ որ մեկը անընդհատ քեզ հալածում է կոնդանիկով հանդերձ, դժվար է, որ դու իր մեջ փնտրես Աստված, որովհետև դու ուղղակիորեն հալածանք ես ստանում։ Երբ որ մեկը անընդհատ քեզ արհամարում է, դժվար է, որ դու իր մեջ տեսնես այդ Աստծուն, դու ավելի շատ կնախընտրես իր մեջ թշնամություն տնել, թշնամանք տեսնել և վերջ։ Իսկ քրիստոնյայի համար սա ամենամեծ արժեքն է փնտրելը։ Գիտեք ինչու, որովհետև Հիսուս Քրիստոս մեր մեջ փնտրեց մարդուն, մեր մեջ փնտրեց մարդուն, նույնիսկ այն զինվորը, որ իր կողը պիտի խոցեր գեղարդով, ինք այդ զինվորի մեջ տեսավ այն մարդուն, որ Աստված արարել է, հետևաբար ունի Աստծո պատկեր և նմանություն։ Հիսուս Քրիստոս յուրականչուր մեկ հակառակողի մեջ, այն մեկի, որ իր վրա թքեց, նա տեսավ նրա մեջ Աստծո պատկերը, և դրա համար վերջնական խաչի վրա ասեց հայր ների նրանց, որովհետև չգիտեն ինչ է։ Ուրեմն մենք երբ որ սկսում ենք փնտրել Աստված, մենք սկսում ենք կամաց-կամաց Աստծուն տեսնել ամեն տեղ, որտեղ մեզ հասանելի է։ Եվ եթե նույնիսկ մի տեղ մենք տեսնում ենք, որտեղ որ այդ մարդը ինքը չի տեսնում, պիտի ասենք հայր ների նրա, որովհետև դեռ պատրաստ չի քեզ տեսնել, դեռ չի հասկանում ինչ է անում, իր կյանքը ինչպես է փչացնում։ Եվ սա իրականության մեջ որքան էլ պաթետիկ թվա խոսքս, ինքը կիրառելի է, դուք կհաղթեք դրանով, հավատացեք, կհաղթեք։ Երբ որ համբերատարորեն ասում եք Տեր, օգնիր, որ ինքն էլ տեսնի քեզ իր այգու մեջ, որովհետև երբեմն մարդիկ կարող է գան ասեմ, որ գիտես Տեր այդ, դու ես ինչ բան ունես, ես ասեմ չունեմ, բայ ունես, մենք գիտենք, չէ չունեմ, չէ ունես, և տանեն ապացուցենք, այսինքն են նգուղի անգյունում, չգիտեմ, սարդոստայինների մեջ, փոշու մեջ դրած լինի, այն ինչ, որ իրենք ասում են, որ ես ունեմ, այն ինչ ես մոռացել է, և դրանից ընկած հարևանի մոտ է, օրինակ եմ, չգիտեմ, ուրեմն շատ կարևոր է արթուն փնտրտուք, պիտի փնտրենք Հիսուս Քրիստոսին, եվս մի փոքրիկ ժամանակ մեզ հետ է, և հետո պիտի փնտրենք, եթե գալիս եք, պատարակի մասնակցում եք, հաղորդվում եք, եվս մի փոքրիկ ժամանակ ձեզ հետ է Հիսուս Քրիստոս, ուղղակիորեն, բայց այդ երկու ժամ անցավ, դուրս եկաք փողոց, պիտի փնտրեք Հիսուս Քրիստոսին, պիտի փնտրեք ձեր մեջ նախ, որպեսզի գտնեք իրեն, և սկսեք փնտրեք ուրիշ տեղեր, տանը, խնդիր կա կնոջ հետ, փնտրեք իր մեջ Քրիստոսին, խնդիր կա ամուսնու հետ, փնտրեք իր մեջ Քրիստոսին,
Այսինքն այս մասին անցյալ չէ նախորդին եմ խոսել։ Ինչպես տեսնել Աստծուն եւ ինչպես տեսնել մեր նման մեղավորին միաժամանակ։ Հետեւաբար պիտի փնտրեք ինձ ծիրոջ պատկանը շատ գեղեցիկ է։ Մենք փնտրտուք ենք անընդհատ, բայց գիտակցական փնտրտուք տեսնելու Աստծուն իր առաջնության մեջ, որովհետեւ երկինքը պատում է ծիրոջ պատկի մասին։ Եթե մենք նայում ենք բնությանը, պիտի տեսնենք այնտեղ Աստծուն։ Երբ որ մենք տեսնում ենք բնության մեջ Աստծուն, մենք դադարում ենք փչացնել այդ բնությունը։ Մենք չենք տանում աղբը լցնենք ծաղկող ծաղիկների վրա, հասկանում եք։ Այն ծաղիկների, որ առատվանից երեկո մարդիկ մշակում են, որպեսզի գեղեցկություն լինի, անուշահոդություն լինի եւ մի հանգստյան վայր լինի։ Իսկ մենք գնում ենք կոնֆետի թղթերը աղբամանի փոխարեն օգտագործում ենք այդ ծաղիկների, չգիտեմ, հողային ծածկույթը դարձնելով աղբանոց, որտեղ մենք այնտեղ չենք տեսել Աստծուն։ Մենք չենք հասկանում, որ տանունպես Աստծո տված գեղեցկությունն է մեզ։ Մենք ամենտեղ պիտի տեսնենք Աստծո պարգևը։ Դա է քրիստոնյայի իրական կերպարը։ Ոչ ես, ոչ դուք հավատացեք, մենք դեռ ամբողջական այդ տեսողությունը չունենք։ Դա հոգևոր այն աչքն է, որ պիտի բացնի մեզ։ Իսկ մենք դա պիտի անընդհատ ճանանք բաց պահել այդ աչքը, որպեսզի ինքը տեսնի հոգևոր այդ աչքը։ Բայց ինչ հետաքրքիր ձևով Տերը միանգամից մեր ոգևորությունը կոտրում է, ասելով, որ ուր որ ես եմ գնում, դուք չեք կարող գալ, վերջ։ Այսինքն Տեր, ինչու պիտի փնտրեմ քեզ։ Պիտի փնտրեմ, որ քեզ գտնեմ եւ քո հետ կամ։ Եթե ես քեզ գտել եմ, ինչու ես ասում, ուր որ ես եմ գնում, դուք չեք կարող գալ։ Այն ինչ արժեք ունի իմ քեզ գտնելը։ Չէ՞։ Կարիք չկա, որ երեխան վազի իր ծնողի հետևից, եթե ծնողը իր հետ երեխային չի տանել, այնտեղ ուր որ ինքը գնում է։ Հակառակ երեխան գխրովի կգնա սենյակ, կասի, որ ինձ չես տանում, ինձ պետք չես, ես գնացի։ Հիմա ես ինչ կարիք ունեմ Հիսուս Քրիստոսին փնտրելու, եթե Քրիստոս ինձ չպիտի բռնի իմ ձեռքից և տանի։ Տեր ասում է, որ ուր որ ես եմ գնում, դուք չեք կարող գալ։ Դուք չեք կարող գալ։ Այո, մենք այսօր չենք կարող գնալ տիրոջ գնացած տեղը, քանի դեռ ինքը չի կաչել։ Շարունակությունը, որ կարդացի, դրա համար կարդացի, ասում է, այնտեղ, ուր ես եմ գնում, դու այժմ չես կարող գալ, բայց հետո կգաս իմ ետևից։ Այժմ չես կարող գալ, ասում է Պետրոսը, բայց հետո ասում է կգաս իմ հետևից։ Եվ Պետրոսն էլ զարմանում է, ասում է, եթե հետո կարող եմ գալ քո հետևից, ինչի հիմա չես տանում ինձ։ Հիմա տար։ Եվ Տերը ուրիշ բան է ասում, ասում է, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, աքաղաղը դեռ չկանչած, երեք անգամ պիտի ուրանաս ինձ։ Ուրեմն, սիրելիներ, մենք փնտրում ենք Հիսուս Քրիստոսին գտնենք, որպեսզի իր հետևից գնանք։ Բայց երբ որ մենք Քրիստոսին գտնում ենք, Տեր ասում է, որ Տեր առնակ, դու պատրաստ չես ինձ հետ գալ։ Ինչի՞, որովհետև դու դեռ չես ապաշխարել, դու դեռ քո կյանքը չես փոխել, դու դեռ ինձ չես ճանաչում, դու դեռ չգիտես ես ով եմ իրականության մեջ, դու դեռ ինձ չես կրում քո անձի մեջ, բայց մի վհատվիր, որովհետև այժմ չես կարող գալ, կգա ժամանակ, որ պիտի գաս իմ հետ։ Հասկանում եք, Հիսուս Քրիստոս մեզ անմիջապես հում վիճակով չի վերցնում, որպեսի հում մնանք։ Նա թողնում է, որ մենք եփվենք, դառնանք այն, ինչ որ Տերը ուզում էր, որ մենք լինեինք։ Սա նմանությունն է աստվածային ծրագրի, որ ուներ Ադամի և Եվայի հետ դրախտում։ Ուրեմն Ադամը և Եվան ստեղծվեցին դրախտի մեջ, բայց ոչ դրախտի համար, այլ Աստծո հետ հավիտենությունը վայելելու համար։ Դրախտը իրենց համար այդ պատրաստության վիճակն էր, հանգիստ, խաղաղ, որտեղ որ իրենք պիտի աճեին, եփվեին, Աստված իրենց հետ էր, գալիս էր այցելության, բայց Տերը ուրիշ ծրագիր ուներ, ասում էր, մարդուն պիտի կատարյալ Աստված դարձնել, ինձ նման լինել, ինչպես որ առաքյալն է ասում, չէ՞, Աստվածներ պիտի կոչվեք։
Ուրեմն այդ դասընթացը պիտի անցնեին, բայց զրկվեցին։ Եվ Հիսուս Քրիստոս գալիս է որպես նոր Ադամ, որպեսզի այս երկիրը, որ մենք փչացնում ենք, դարձնի դրախտավայր մեզ համար, որպեսզի այնտեղ մենք սկսենք այդ դասընթացը անցնել, այն դասընթացը, որ հին Ադամը չկարողացավ անցնել։ Նոր Ադամը մեզ այդ հնարավորությունը տալիս է։ Դրա համար ասում է, փնդրիր ինձ, որպեսզի դու դրախտի մեջ միշտ Աստծո ներկայությունը զգաս, ինչպես որ Ադամն էր զգում Աստծո ներկայությունը, ոչ թե նրա համար, որ միանգամից գնաս ու վայելես երկնքի առկայությունը, այլ նրա համար, որպեսզի այստեղ քո պատրաստությունը ճիշտ անցնես, այստեղ Աստծո ներկայությունը ճիշտ ապրես, եթե ոչ, այժմ դու պատրաստ չես։ Պետրոս ինչ ասում, ասում է, չէ Տեր, ինձ հիմա տար, ինչ ես թողնում, ասում է, երեք անգամ կուրանաս, այսինքն ես քեզ ճանաչում եմ, քո տկարությունները դեռ կան, դու ուրանալու ես ինձ, իսկ դու ավելին ես ուզում, դեռ շուտ է, կխեղդվես, այդ միսը, որ ուտես, կխեղդվես։ Մենք երբեմն որպես նոր հավատացյալներ, նոր եկեղեցում ճանաչողներ, ոգևորությամբ մտնում ենք այդ հավատքի կյանքի մեջ, ամբողջական մեր ուժով, մեր թափով սկսում ենք առաջ սլանալ, և հանգարց ու հանգարց տեսնում ենք, որ ինչ-որ մի բան պակաս է, ասում ենք, ի՞, Տեր Աստված, բա ես ինչի համար եմ քեզ հավատում, աղոթում եմ, ողորմություն եմ տալիս, ուխտագնացությունների եմ գնում, պատարակներին եմ մասնակցում, ժամերկություններին ներկա եմ, սրան նրա մասին չեմ պատապանում, ինչի էս փորձությունը իմ կյանքի մեջ եղավ, ինչի չես տանում ինձ առաջ, և Տեր ասում է, որ դու դեռ պատրաստ չես, որովհետև այդ ամեն ինչը դեռ բավարար չէ ինձ համար, դու դեռ երկու ոտքի վրա կաղնելու կարիք ունես, իսկ դու դեռ չես սովորել դա այն աշակերտների նմանությամբ, ովքեր որ մտնում են դպրոց, ծնողները ոգևորում են, սկսում են սովորել, հասնում են 8-րդ դասարան, միանգամից թափը ընկնում է, հետո տեսնում ես 9-րդ դասարան, մարդը ծույլ է, այլևս բարձր առաջադիմություն չունի, 10-րդ դասարում ինչ-որ միջավայրի մեջ են գել, որտեղ որ այլևս կորցնում է ինքն իրեն ճիշտ տիրապետելու հնարավորությունը, արդյունքում մարդը ճանապարհից շեղվում է, ինչու, որովհետև ամբողջական թափով, առանց վերահսկողության մտավ և անմիջապես հոգնեց, որտեղ վիճակի չէր տանելու այդ ծանրությունը։ Մենք որպես քրիստոնյաներ, երբ որ փնտրում ենք, մենք հաթաթ ենք փնտրում, դուք մի փտրեք մի ամբողջ բազմության մեջ Քրիստոս, պետք չէ, որտեղ բազմության մեջ Քրիստոսից բացի ուրիշ բաներ էլ կարող է լինել, այլ փնտրեք անհատական մարդկանց մեջ Քրիստոսի, իսկ միակ հանդիպումը Քրիստոսի հետ թող լինի եկեղեցում, եթե ուզում եք ամբողջական, որովհետև երբ որ անհատապես եք դուք փնտրում Քրիստոսին և գտնում, դուք սկսում եք դրա մեջ աճել և մեծանալ, հավատացեք, եթե բոլորդ միասին հիմա նստեք և ինձ հետ խոսեք, ես պիտի դժվարություն ունենամ հասկանալու ձեզ, ապրելու ձեր ասածը, բայց եթե առանցին ամեն մեկդ կակ, ամեն օր մեկդ կակ և ձեր մասին խոսեք, շփվենք իրար հետ, ես պիտի սկսեմ ձեզ ճանաչել, դրանով և ձեզ եմ բացահայտում ինձ համար, և ձեր կյանքն եմ բացահայտում ինձ համար, և ես եմ մեծանում իմ կյանքի մեջ, որովհետև ինձ համար դա դառնում է նոր գործառություն, կյանքի մեջ օգտագործում։ Այդպես է նաև քրիստոնյական մեր հարաբերությունը, եղբայրասիրությունը մեր երևում է անհատական փոխհարաբերության մեջ, երբ որ մենք սկսում ենք անձնապես բացահայտել մեզ համար Քրիստոսի ներկայությունը մեր քույրերի և եղբայրների մեջ, պետք չի մի ամբողջ աշխատակազմ սիրել, պետք է սիրել աշխատակազմի մեջ անհատական մարդկանց, և արդյունքում կանցնեն տարիներ և դուք կտեսնեք, որ դուք բոլորին սիրում եք իրականության մեջ, որտև դուք անհատապես բոլորի հետ սկսեցիք ծանոթանալ, անհատապես, իսկ եթե դուք ուզում եք մի ամբողջ աշխատակազմ սիրել, չեք սիրելու, կարող և հիասթափվեք, որովհետև անմիջապես կայտակղիչ վիճակներն են ձեր աչքերին երևանում, պետք չի այդպես, պետք է անձնական շփում, անձնապես փնտրել Քրիստոսին
Եվ անձնապես գտնելուց հետո Քրիստոսին բերել ամբողջական դաշտ, այսինքն եկեղեցի մեջ հաստատել այդ փնդրտուքի արդյունքը։ Եվ երբ որ փնդրտուքը լինում է, մենք սկսում ենք ինքներս մեզ վերանայել։ Երբ որ մենք այլևս պատրաստ ենք, Տերն ասում է, որ այո, արի, այլևս կարող ես գալ այնտեղ, որ ես եմ։ Եվ դա լինում է միայն եւ միայն մահվան միջոցով։ Այստեղ սկսվում է երկնային արկայությունը։ Բայց մինչև չմահանանք, չենք կարող ամբողջական փաթեթը վայելել։ Իրոք այդպես է։ Դրա համար մահ այլևս մեզ համար վախենալու չէ։ Ուր է, ասում է, Քոխայթոցը, չէ՞։ Տերը հաղթեց մահ։ Ուրեմն, որովհետև մենք հասկանում ենք, որ որպես քրիստոնյաներ այդ մահը մեզ պետք է որպես անցումային կամրջակ, նայն ֆիլտրն է, որտեղ որ մարդը բախվում է, մարմինը թողնում է այստեղ, հոգին անցնում է այնտեղ։ Բայց Տերը այստեղ էլ երաշխավորություն է տալիս մեզ, գրավոր, որ այսօր հոգին անցավ, բայց հոգ մի արա, մի օր գալու եմ ամբողջ մարմինները վերցնեմ եւ տանեմ, վերանորոգեմ, տամ ցես։ Ուրեմն մահ այլևս մեզ համար անցում է, ուրիշ ոչ մի բան։ Այ երբ որ մենք պատրաստ լինենք Տիրոջ հետ գնալու այնտեղ, Տերը մեզ կանչելու է։ Դա դատաստանն է այլևս։ Իսկ առանց մահվան հարություն չի կարող լինել։ Առանց հարության դատաստան չի կարող լինել։ Ուրեմն մահը մեզ համար դատաստանի և հարության նախամուտն է։ Ուրեմն մինչև մահ մենք պիտի պատրաստ լինենք անելու այն, ինչ որ Տերը մեզանից ուզում է. Խնդրել իրեն, ճանաչել, բայց ամենակարևոր պայմանն է տալիս, մինչև այդտեղ հասնել։ Մի նոր պատվիրան եմ տալիս ձեզ, սիրեցեք միմյանց, ինչպես ես ձեզ սիրեցի, դուք էլ միմյանց սիրեք։ Եթե դուք միմյանց սիրեք, դրանով մարդիկ կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Ուրեմն Տեր ասում է, նոր պատվիրան եմ տալիս ձեզ։ Պատվիրանը ինչու համար է? Այս երկրի համար։ Երկնային արկայության մեջ մենք պատվիրանի կարիք չունենք, չէ՞։ Պատվիրանը պահում ենք, որպեսզի հրաժարվենք ինչ-որ մի բանից, որ խանգարում է այդ պատվիրանը։ Պատվիրանը դրա համար։ Երբ որ մենք փոքրիկ երեխաներին հանձնարարություններ ենք տալիս, տալիս ենք, որպեսզի նրանք սովորեն կյանքի մեջ ապրեն։ Երբ որ մեծանում են, մենք այդ հանձնարարության կարիքը չունենք, որովհետև գիտենք, որ նա այսպես թե այնպես անելու է այլևս։ Նա սովորել է, նա մտել է այլևս այն կյանք, որը պետք է երեք։ Ուրեմն Տերը մեզ պատվիրան է տալիս այստեղ, որպեսզի մենք այստեղ այդ պատվիրանը պահելով փորձենք ինչ-որ ձևով մեծանալ։ Եվ ասում է, նոր պատվիրան եմ տալիս ձեզ, ինչի հնում չկար սիրելու պատվիրանը։ Չկար սիրո պատվիրանը։ Պատվիր կողմը մորը սիրիր, չէ՞։ Կար, չէ՞։ Բա Հիսուս Քրիստոս ինչ մի նորություն այդնում, նոր պատվիրան եմ տալիս ձեզ, ո՞ն է։ Հնում էլ կար սերը, բայց իր նոր պատվիրանը ուրիշ է։ Ինչպես ես ձեզ սիրեցի, դուք էլ միմյանց սիրեք։ Նորը գիտեք որն է, Տիրոջ սիրո դրսևորումն է։ Մինչև այդ մարդիկ իրար սիրում էին, մինչև Հիսուս Քրիստոսին ճանաչելը, չկարծեք, որ երկրի վրա մարդիկ չկան, որ սիրով ապրում են։ Չկարծենք, որ միայն քրիստոնյաներն են սերը հասկանում այնպես, ինչպես պետք է։ Մինչև Հիսուս Քրիստոս սիրո մասին հույն փիլիսոփաներն էին խոսում։ Չէ, բարձրագույն սեր, ագապել, ինչ գեղեցիկ է նրա ապրում։ Բուդիզմի մեջ չկա սեր, կա սեր։ Իսլամի մեջ չկա սեր, այո, կա սեր։ Անկրոն մարդու կյանքի մեջ չկա սեր, կա։ Մարդը աթեիստ է, բայց մարդասեր է։ Ուրեմն սերը կա, սերը մարդկային գերզգացումներից մեկն է, անբաժանելի։ Մարդը ըստ երևույթին իմ կարծիքով սիրով ծնվում է, սիրով ծնվում է, սերը իր մեջ է։ Հիսուս Քրիստոսի նորությունը այդ պատվիրանի կայանում է նրանում, որ իր ձևն է բերում սիրելու։
Այնպես ինչպես ես ձեզ սիրեցի, դուք սիրեք միմյանց։ Դուք տեսեք այստեղ էգոիզմի բացարձակ բացակայությունը։ 10 պատվիրաններից առաջինը ինչ էր ասում։ Սիրիր Կոտեր Աստծուն, Կոտեր Աստծուց բացի ուրիշ աստվածներ չունենաս։ Ոչ երկնքում, ոչ երկրի վրա։ Հիսուս Քրիստոս ասում է՝ «Սիրեցեք միմյանց»։ Որովհետև այդտեղ է բացահայտվում Աստծո նկատմամբ սերը։ Հիսուս Քրիստոս չի ասում, «Տես Տեր Արնակ, ես քեզ այնպես սիրեցի, որ իմ կյանքը տվեցի քո համար, դե հիմա դու պետք է ինձ տես սիրես»։ Չի ասում։ Նա մեղմում է իմ այդ մոտեցումը, ասելով, որ երկու հիմնական ուղղություն կա ձեզ համար. «Սիրիր քո Տեր Աստծուն և սիրիր քո ընկերոջը ինչպես քո անձը»։ Հիմա Տերը կենտրոնանում է այս երկրորդ ընկերոջը սիրելու վիճակին, որի մեջ որ տնում է իր սիրո ձևը, իր սիրո բանաձևը։ Սա ամենակարևորն է, սիրել մեկս մյուսին, այնպես ինչպես Քրիստոս է սիրում։ Եթե ես պատրաստվում եմ ինչ-որ մեկին խփել, ես պիտի այդ պահին ասեմ, կարող է Տերը իրեն սիրում է այնպես, ինչպես ես եմ սիրում։ Ես տեղյակ չեմ, բայց չէ, որ Քրիստոս իր սիրո ձևն է սովորեցնում ես։ Դրա համար պետք է համբերատարություն, ժուշկալություն և հանդարտություն, որպեսզի ճիշտ արժևորես իրավիճակը։ Ամբողջ քրիստոնեության հիմքը ինձ համար և շատերի համար և ձեզ համար էլ ըստ երևույթին սերն է։ Ուզում եք, գնացեք հարյուրավոր էջերով ընթերցումներ արեք։ Ուզում եք ամբողջ Սուրբ Գիրքը անգիր իմացեք։ Ուզում եք, չգիտեմ, աղանդավորների դեմ դուրս եկեք փողոց, սկսեք պայքարել։ Եթե չկա սեր, չկա այդ ապրումը իրական, դա այն սերը չէ, որ մարմինը պիտի ցանկանա, որ միտքը պիտի ցանկանա, դա այդ սերը չէ, դա սեր չէ, դա ուղղակի ժամանակի մեջ տեղի ունեցող զգացում է, որ յուրաքանչյուր մարդու կյանքի մեջ կարող է տեղի ունենալ։ Մենք կարիք ունենք այն սիրո, որ մարմնից էլ վեր է, հոգևոր ներքին այդ ծանրությունը և կշիրն է տալիս, այդ սիրո կարիք ունենք։ Իսկ այդ սերը միայն Քրիստոս է ապահովում մեր կյանքի մեջ։ Ուրեմն այն մարդը ինձ համար, որ հաղորդություն է ստանում, ես վստահ եմ, որ այդ մարդը ստանում է այդ սիրո բանալին, բանաձևը։ Եվ հետո, երբ որ մարդը գալիս ինձ ասում է, որ Տեր այր, ես չեմ հասկանում, ես չեմ կարող այդ մարդու հետ հաշտվել և այն և այլն, մենք հասկանում ենք, որ նշանակում է մենք Տեր այդ բանաձևը կիրառելու շնորը չունենք, ցանկությունը չունենք, փափագը չունենք բացելու մեր մեջ։ Եվ վստահ եմ, որ հիմա ինչ որ մենք խոսեցինք, վերջացրեցինք, դուրս գնացիք մտաք ձեր ամենօրյա անելիքների մեջ, պիտի չկարողանաք կիրառել։ Ես էլ ձեզ հետ միասին։ Ինչու նորից եմ ասում, որովհետև մենք դեռ ճանապարհ ունենք Քրիստոսին հասկանալ։ Ինչու պիտի Տերը գնար և գնալու պայմանով մեզ նոր պատվիրան տար, որտև ինքը գիտեր, որ այդ պատվիրանը կիրառելի է միայն իր գնալուց հետո, երբ որ մենք կհասկանանք, թե ինքը ինչպես էր սիրում ես։ Մենք հայ ժողովուրդը շատ լավ այդ պատվիրանը պահում ենք, ասեմ ձեզ։ Մինչև չգնաց, մենք չհասկացանք, որ չէ, լսպասեք, այստեղ ինչ-որ լուրջ արժեք կա։ Եվ մեր մեծերը։ Այսինքն, ըստ երևույթին, այդպես պիտի լինի, երևի թե։ Այսօր էլ շատ մեծ մարդիկ կան մեր հասարակության մեջ, որ ես որպես այդ հասարակության երիտասարդ չեմ ճանաչում ցավոսի։ Երևի թե այդ պրոցեսը պետք է ապրենք, պետք է հեռանալ, որպեսզի սկսենք սիրել։ Հիմա Քրիստոս փորձում է այդ եղանակով մեզ սովորեցնել։ Ես կգնամ, բայց դուք սիրեք իրար և սիրեք միայն իմ ձևով, իսկ Աստծո ձևով սիրելու համար պետք է աստվածայինի ներկայություն, կնիք, աստվածայինի կնիք։ Աղջիկները, որ պսակում գնում են կերսրանց տուն, ու պիտի կերակուր եփեն, առաջին օրերը խեղճանում են, զանգում են մամային,
Որտեվ մամայի ասած ձևով պիտի անում, ոչ պիտի գնա կիսուրին ասի ոնց ընկել, ամոթա, որ հետո կիսուրն էլ ասի մերը ոչ մի բան չի սովորացրել, պիտի թակուն զանգի մամային, մամայի կնիքն է ուզում, որպեսզի կարողանա այդ կերակուրը ավարտին Աստծո։ Երեխեն ծնվեց, երեխեն լացում է, պիտի զանգի մամային, մաման պիտի ասի, պահի մեջքի տպացրու, փորի ցավը թող անցնի, չգիտեմ ինչ, այսինքն այնքան ժամանակ, մինչև որ ինքը այդ կնիքը կսկսի սեփականացնել, դարձնել իրենը և օգտագործել։ Հիմա եթե մենք Քրիստոսի պես սիրելու կարիք ունենք, մենք չենք կարենալու սիրենք այդպես, որտև մենք նոր ենք կնիքվում Քրիստոսով, մեզ պետք է մամայի խնամքը, հոգատարությունը, ներկայությունը, Մխիթարից Սուրբ Հոգին եմ տարուցես։ Այսինքն որտեղ եք փնտրում սիրելու արվեստը։ Միայն Սուրբ Հոգու մեջ, միայն Սուրբ Հոգու մեջ։ Ես ինքնուրույն չեմ կարողանալու սիրել որևէ մեկին, որտև ես էգոիզմ ունեցող մարդ եմ, էգոիստ եմ, ես նախ ինձ եմ սիրելու։ Եվ եթե նույնիսկ սիրեմ էլ, սահմանափակ սեր կլինի դա, ինչպես որ կարող են մարդիկ սիրել, էլի ասացի, առանց Աստծո ներկայության։ Գարեգին առաջինի այդ համեմատությունը շատ լավն է, որ ես երբեմն բերում եմ, եւ որ ասում են ինչ տարբերություն կա Մայր Թերեսայի եւ այն մի կնոջ մեջ, որ բարերարուի է ֆրանսացի անունը չգիտեմ։ Եվ ասում են, որ տարբերությունը մեկն է, Մայր Թերեսան հանուն ինչի էր անում, ումով էր անում, ինչի անում։ Կարելի է անում, կարելի է սիրել, բայց երբ որ դու Աստծո Սուրբ Հոգու ներկայության մեջ ես սիրում, դա ուրիշ սեր է, դա Քրիստոսի սեր է։ Քրիստոսը այդ հոգով սիրեց մեզ, որպեսզի կարողանա ջերմացնի դա այն, ինչ որ պետք է։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք սիրո մասին, մենք պարտավորություն ունենք տեսնելու Սուրբ Հոգու ներկայությունը մեր կյանքերի մեջ։ Քանի դեռ Սուրբ Հոգու ներկայությունը չենք ապրում, մենք չենք կարող այդ սերը հասկանալ, զգացումային սերը, այդ ներքին հոգևոր, որ ամբողջ մարմինը կարող է 120-220 վոլտի տակ վայել։ Ուրեմն, իսկ ամեն ինչը, ինչ որ մենք ուզում ենք Աստծուց ստանալ, հավատացեք, դա աղոթքն է։ Շատերը պիտի հեգնեն, շատերի համար պիտի թվա, թե ավելի լավ է կիրառական ինչ որ մի բան, հա, վերցնես մի հատ թեյ, ասես, կապես, շուրուլես, գունավոր չգիտեմ ինչեր անես, վրեն երկու հատ բոզիկներ տնես, տանես քսես ջուրը, որ դառնա այդ ինչ որ կախարդանք, որ ինչ որ մի բան լինի։ Չկա դից բան։ Իսկ մենք քրիստոնյաներս չունենք ուրիշ ճանապարհ Աստծո հետ հաղորդակցման, քան աղոթքը։ Աղոթքը մեզ միացնում է Աստծուն։ Եվ ոչ միայն միացնում է, այլ նաև մեզ ապահովում է ճանապարհ, պորտալ, այսպես ասած, դեպի երկինք։ Աղոթող մարդը կտրվում է ժամանակի զգացումից։ Նրա համար չկա այլևս, վայ, պատարակը երկար է, չեմ դիմանում։ Չկա նման բան։ Վայ, պատարակը անհասկանալի է, չեմ հասկանում։ Գործ կարակելոցում Պետրոս ասում է, սկսեց խոսալ, և ծախ ասացին, ես մեր լեզվով են խոսում։ Առաքյալները, չէ՞, Սուրբ Հոգու շնորհը ստանալուց հետո։ Ուրեմն, պատարակը պարտադիր չէ, որ մենք անգիր իմանալով մտնենք եկեղեցի։ Պետք է ցանկություն ունենալ այդ պատարակը ապրելու, հասկանալու։ Իսկ այնտեղ տեխնիկական հարցերը լուծումներ ունեն միշտ, միշտ ունեն, տարբերակները միշտ կան։ Արգենտինայում ես ասում էի, ով որ գալիս է Արգենտինա և ուզում է աշխատանք ունենալ, 6 ամսվա, մաքսիմում 6 ամսվա սովորում է իսպաներեն, որպեսզի իրեն աշխատանք տան, լավ աշխատանք տան։ Բայց այդ նույն մարդը կարող է 2-3 տարի շարունակ չգալ եկեղեցի, պատճառաբանելով, որ դե անհասկանալի է լեզու, չենք հասկանում մենք այդ լեզու։ Այնինչ այդ պատարակը կարելի է սովորել մեկ օրվա, ուղագիորեն լեզուն կարելի է կարդալ, թարգմանել մեկ օրվա և իմանալ։ Չկա խոչընդոտ, եթե կա փափակ և ցանկություն առաջ գնալու, գտնելու, տեսնելու։ Ուրեմն, սիրելիներ, կա Սուրբ Հոգու ներկայության կարողը։ Ինչ որ աղոթքով խնդրեք, պիտի տրվի ձեզ, ասում է Տեր Իսուս Քրիստոս։ Իսկ մենք ինչ ենք խնդրում աղոթքով։
Սողոմոն իմաստունը ասեց ինձ իմաստություն տուրտել, որովհետև այն ինչ որ տվել ես, ես չեմ կարողանալ ուտանել, կառավարել։ Իսկ մենք հակառակ ասում ենք, Տեր, մեզ ոչ մի բան չես տվել։ Ինչի՞ մեզ ոչ մի բան չես տվել։ Դե ուրեմն ես տուր, դա իմաստությունը հեչ, իմաստություն ունենք, ես աշխարհից սովորել եմ։ Հասկանում եք։ Մենք թարս ենք մտածում։ Երևի։ Ուրեմն մենք պիտի խնդրենք նախ տիրոջ արդարությունը եւ արքայությունը, որը միայն եւ միայն կլինի Սուրբ Հոգու ներկայության մեջ։ Եթե Սուրբ Հոգով չմխիթարվենք, ինչպես կարող ենք տեսնել տիրոջ արդարությունը այս անարդարության մեջ։ Չենք կարող։ Որտեւ մեր հոգու աչքը բացում է միայն Սուրբ Հոգին։ Իսկ եկեք ինքներս մեզ հարց տանք, թե քանի անգամ ենք մենք իդեմս Սուրբ Հոգու աղոտ կանում, անձնականը։ Եվ կտեսնենք, որ շատ քիչ։ Իսկ մեր սիրո ապրումը էլի եմ ասում, Սուրբ Հոգին է արթնացնում։ Եթե մարդը չունի Սուրբ Հոգու այդ ներկայությունը, նա չպիտի հասկանա Աստված ինչպես սիրեց աշխարհը։ Եվ ինքը պիտի չսիրի իր աշխարհը, ինքը պիտի ատի իր աշխարհը, իր հայրենիքը, իր հողմուջուրը, իր հարազատին, իր հայրենակցին։ Այո, հայը իմ կարծիքով որպես քրիստոնյա, նա պարտավորություն ունի սիրելու։ Ես չգիտեմ ուրիշ ազգերի մոտ ինչպես է, պարտավորություն է թե իրավում, թե ցանկություն, բայց ինձ համար հայ քրիստոնյան ունի պարտավորություն սիրելու, քանի թե նա շարունակում է սիրել իր հայրենիքը, իր եկեղեցին, իր մշակույթը, իր նմանին, իր հայրենակցին, այդ հայրենիքը շարունակելու է լինել, որովհետև այդ սիրո մեջ է կայանում ոչ թե գոյատևման, այլ ճշմարիտ ապրելու արվեստը։ Իսկ ես միշտ մտածել եմ, որ որպես հայ քրիստոնյա ես կարիք չունեմ գոյատևման, ես չպիտի գոյատևեմ իմ հայրենիքում, ես պիտի ապրեմ։ Այո, մի օր մի քիչ դժվարություն, մի օր մի քիչ առավելություն, մի օր ներսրտանք, մի օր գողություն, մի օր մի քիչ ջղայնություն, բարգություն, մի օր հանգստություն, խաղաղություն, բայց սա էլ ապրելու ձև է։ Իսկ Տերը, երբ որ մեզ սովորեցնում է սիրել, մեզ չի սովորեցնում, որ սիրեք միայն եկեղեցու պատերիստն ես և վերջ, ով եկեղեցու պատերիստ դուրս է, դրեք ատեք հետ մարդկանց։ Դենց բան չի ասում Տերը մեզ։ Սիրեք բոլորին, որպիսի կարողանաք եկեղեցու պատերիստ դուրս գտնվողին էլ ցույց տաք ճշմարիտ տեղը իր, որ պիտի ունենա եկեղեցուց ներս, որտեվ սա տիրոջ մարմինն է։ Իմ կարծիքով այդ սիրուն մենք կարող ենք հասնել այն ժամանակ, երբ որ մենք կսկսենք անկեղծորեն ամեն մեկս նախ աղոթել ինքներս մեզ համար. Տեր, Սուրբ Հոգու, հա, իդեմս Սուրբ Հոգու, տուր մեզ քո ներկայության աղոթքը, տուր մեզ քո ներկայության շնորը, որպեսզի մենք լծվենք այդ ճերմության, որովհետև եթե մատորը չտականա, այդ մեքենան լավ չի գնա, իսկ եթե շատ տականա, էլի լավ չի գնա։ Ուրեմն Սուրբ Հոգին է մեզ կառավարում, Սուրբ Հոգին է մեր ընթացքը տալիս, քրիստոնյական մեր ընթացքը, նրա ձեռքին է, և Քրիստոս ասում է, նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որպեսզի սիրեք, որովհետև եթե դուք այդպես սիրեք իրար, բոլորը կհասկանան, որ իմ աշակերտներն եք, այդ որ բոլորի մասն է խոսքը։ Եթե տիրոջ պատկանը բոլորին է ուղված, ուրեմն ի՞նչ բոլորի մասն է խոսքը, չէ՞, կարծեմ այդպես ասում, ասում է, եթե դուք միմյանց սիրեք, դրանով մարդիկ կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք, հա, բոլոր մարդիկ, այսինքն ես կարիք չունեմ ինչ-որ մեկին իմաց տալու, որ ես Քրիստոսի աշակերտն եմ, ես կարիք չունեմ դրա, չէ, պետք չի դուրս գալ հրապարակները կանգնել և բարձրացնել, ես Քրիստոսի աշակերտն եմ, չկա նման բան, որև Քրիստոս չէ լավ հրապարակում կանգնել ասել, ես Աստծո որդին եմ, ես Աստված եմ, հրապարակը դրա համար չէ, սիրելու համար, այն որ սիրենք միմյանց, մարդիկ, ովքեր որ դեռ այդ սերը չգիտեն ինչ է, նրանք կիմանան, թե ես ում աշակերտն եմ, և դա օրինակ կդառնա, որ ինքն էլ կա աշակերտության։ Մենք որպես Քրիստոսի աշակերտներ կարիք չունենք ելնելու անգիր ամբողջ ավետարանը արտասանելու,
Քրիստոս մեզանից նա չի ուզում, որովհետև հավատացեք Սատանան էլ անգիր գիտի այդ ավետարանը։ Մենք որպես Քրիստոսի աշակերտներ կարիք չունենք կետարկետ համարները նշելու, որպիսի համարներով խոսենք։ Տիրոջ խոսքը կենդանի ջրի նման պիտի Քրիստոսի հետևորդի բերանից դուրս գա, անկախ համարից և կարգավիճակից։ Մենք, որպիսի ցույց տանք մերով լինելը, մենք պետք է սիրենք։ Սիրենք ինքներս մեզ և մեր կյանքը։ Մարդը կարիք ունի սեփական անձը սիրելու, որովհետև այն մարդը, ով սիրում է իր անձը, դա խնամում է իր անձը և դարձնում է տաճար, սուրբ Հոգու անունը։ Իսկ մենք այսօր մեզ չենք սիրում, մենք չենք խնամում մեզ, որպես քրիստոնյաներ ենք, քրիստոնյաներ եմ ասում, ոչ թե էգոիստաբար ամեն ինչ մեզ, ամեն ինչ մեզ։ Եթե մենք խնամում ենք մեր անձերը, նշանակում է մենք մաքրում ենք, հարդարում ենք, շտկում ենք, վերանորոգում ենք, որպիսի Սուրբ Հոգին ինքը կա բնակվի մեր մեջ, որպիսի մենք դառնանք աշակերտներ, որտեղ չկա ուրիշ տարբերակ աշակերտելու Քրիստոսին։ Քրիստոս էլ այդպես ցույց տվեց այդ ճանապարհը, սիրո ճանապարհը, չարչարանքի, բայց սիրո ճանապարհը։ Ուրեմն դրանից հետո, երբ որ մենք այլևս դարձանք աշակերտներ, պետք չի այդ աշակերտությունը դրոշակ սարքել և դուրս գալ փողոց ասելով, որ ես Քրիստոսի վկան եմ, այլ համապատասխան տեղում և համապատասխան ձևով Տերը ինքը ինձ կառաջնորդի, որպեսզի ես վկայեմ իր մասին։ Իսկ մենք վկայության կարիք ունենք միմյանց մեջ, որպեսզի ամրացնենք մեր հավատքը։ Եկեք փորձենք տեսնենք, որս ենք երբևէ իրար հետ նստել երկար ժամերով խոսել ու պատմել մեր քրիստոնյական ապրումների մասին։ Չենք անում, մենք թակուն մեր սրտերի մեջ ենք պահում, հետո ամաչում ենք, հետո բռնում ենք մի քահանա, որ հանկարծ խոսել է ինչ-որ ապրումի մասին, ասում ենք, Տերայր, իսկ դու հավատում ես, որ մարդու կյանքում սենց բան կա, ինքը ապրել է արդեն դա, հասկանում ես, նա չի ոչ, ռեալ ապրել է մարդը, ասում ա, իսկ դու հավատում ես, որ մարդու կյանքում այսպիսի բաներ կարող է տեղ ունենալ, ու սպասում է ռեակցիայի, էլ գայլի նման ասում է, ասահա, ասահա, ասա, որտեղ իր կյանքի մեջ եղել է դա։ Եվ հանդարձ է Տերային էլ անուշադրության մատնի ասի, չէ, վերջ կոտրվեց այդ մարդը։ Հասկանում եք, այնինչ մենք կարիք ունենք, երբ որ մտնում ենք եկեղեցի, ուրախությամբ իրար հետ խոսելու, կիսվելու այն աղոթքի ապրումը, որ յուրաքանչյուր մարդ ունի, չէ որ ձեր աղոթքի զորության հետևանքով ես կոգևորվեմ, ես էլ կսկսեմ աղոթել ավելի շատ, կամ պետք է։ Ուրեմն ամեն ինչը մեզ համար օգտակար է, եթե նա մեզ հասունացնում է, մեծացնում է քրիստոնյական հավատքի մեջ և լցնում է տիրոջ Սուրբ Հոգու ներկայությամբ, որի դեպքում որ միայն կարող ենք ունենալ սեր, հավատքով, հույսով և սիրով, և ամենամեծը սերն է, որտեղ այդ սերը եթե չեղավ, հավատքն էլ անիմաստ է, հույսն էլ անիմաստ է, եթե քո նմանին չես սիրում, ինչպես կարող ես Աստծուն սիրել։ Ուրեմն սիրելիներ, մտածեցի, որ քանի որ այս տարվա վերջին հանդիպումն է հիմնական մեր խմբի հետ, ես ուզում եմ, որ սիրենք, փորձենք սիրել, և որևիցե մարդ չկա, որ ասի, ես բոլորին սիրում եմ համահավասար, սուտ է, բայց մենք կարող ենք փնտրել հիմնական այդ բանաձևերը գտնել, որտեղով որ կարող ենք այդ սերը ավելի շատ դարձնել, արատացնել, դա համբերությունն է, դա ժուշկալությունն է, դա զսպվածությունն է, դա խոնարհությունն է, հոգատարությունն է, հասկանում եք, որտեղ որ մենք կսովորենք սպասել, իսկ այդ սպասման մեջ, հանդարտության մեջ, Տերը ինքը բերում տալիս է, ասում է, հիմա վերցրու այս բանաձևը, քո այդ ժուշկալությունը խառնի այս ինչի հետ, սկանով և կստանաս այսօրվա սիրո չափը, որ քեզ պետք է ապրելու համար։ Եթե չէ, շտապում ենք, խոսում ենք և վերջ, ոչ մի բան չենք լսում։ Ինքան շատ եմ խոսում, որ տիրոջ ձայնը չեմ լսում։ Ում է պետք այդ խոսքը, հասկանում եք, ուրեմն պետք է երբեմն լռել, ապրել, ապրել, և այդ սերը այդտեղ արտահայտ, ես սիրում եմ, որ մարդիկ սիրում են, որովհետև սիրող մարդը ուրախ, նա չի կարող տխուր լինել, իսկ դուք դուրս եկեք փողոց, առջևը նոր տարի է, Սուրբ Ծնունդ է, դուք հենց նայեք մեր ժողովրդին, ասում ենք, թե
հույս արտնացավ ժողովրդի մեջ։ Բա ուրախությունը ով պիտի արտնացնի։ Հույս արտնացավ, որ աշխատանք կունենա։ Հույս արտնացավ, որ մի կտոր հաց ավել կունենա։ Հույս արտնացավ, որ ապագա կարող է ունենալ իր մասնագիտության մեջ։ Բա այդ հոգևոր ուրախությունը ով է տալու իրեն։ Նա երբեք որևիցե արտաքին ազդեցություններով չի կարող արտանալ։ Եթե մարդը չունի սուրբ հոգու ներկայություն, ուզում եք միլիարդներ տվեք այդ մարդը, մարդը ուրախ չի լինի, որովհետև չի սիրում, և չի սիրում այնպես, ինչպես Քրիստոս է սիրում։ Ուրեմն մեզ պետք է այդ սիրը։ Եվ եթե մենք այսօր որպես աշակերտներ փորձում ենք այդ մի փոքրիկ սերը գցել որպես սեր ինչ-որ մի տեղ, հավատացեք, որ որոշ ժամանակ հետո դուք կտեսնեք, որ այդ սերմը իր արդյունքը տվել է, որովհետև աղոթքով այդ սերմը իր անելիքը անում է։ Քրիստոս էլ այդպես արեց, Քրիստոս էլ այդպես արեց, իր մարմինը սերմնահատիկի պես բաժանեց, և ամեն կիրակի գցում է մեր անձերի մեջ, և սպասում է, մինչև հողը լավ փխրուն կդառնա և առիթ կունենա արմատակալելու այդ սերմը։ Մենք էլ պիտի այդ սպասումը ունենանք, միշտ ապրենք, պետք չի շտապել ոչ մի բանի մեջ, պետք է սիրով սպասել, իսկ այդ համբերությունը տալիս է Էլի մասում, սուրբ հոգի, բացեք առաքյալի թուղթը, կարդացեք սուրբ հոգու շնորհների մասին, հոգու պտուղների մասին, առանց այդ հոգու ներկայության մենք տիրոջ այս նոր պատվիրանը չենք կարող պահել։ Ուրեմն մեր հիմնական առաքելությունը տիրոջ պատվիրանը պահելու մեջ սիրելու առաքելությունն է, սիրել ոչ թե այս կյանքում գովասանքների արժանանալու համար, սիրել, որպեսզի տիրոջը փնտրելու ճանապարհի մեջ հեշտություն ունենանք, և ոչ թե փնտրենք, որպեսզի հեշտ լինի մեր կյանքը, այլ փնտրենք, որպեսզի մենք իր մեջ լինենք, ոչ թե որ իր մեջ լինենք և ինքը մեր փոխարեն ապրի, այլ որպեսզի իր հետ միասին Աստծո մեջ լինենք, որպեսզի մենք ապրենք այն կյանքը, որ Աստված նախատեսել էր ժամանակներից առաջ իր ձեռքով ստեղծված Արարածի համար, որ յուրաքանչյուր ունենք սա։ Ուրեմն սիրենք, որպեսզի հավիտենական կյանքի մեջ Աստծո հետ լինենք, իսկ այդ կյանքը սկսվում է այստեղ, հավիտենությունը այստեղ է, երբ որ մարդը դիմացինին սկսում է սիրել իր թերությունները տեսնելով։ Սիրենք իրար ավկնել, շնորհակալություն։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, Պահպանիչ և հույսալատացելուց, Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրհնյա, և պարգևյա առողջություն հոգուց և մարմնուց, ամենայն գործոց աջակցություն, ներկայացյալ հավատավոր ծառայքս և աղախինս, ընտանիքս ծոցակ, ընդհովանյալ սուրբ և պատվական խաչի մտքով ի խաղաղության, փրկյա, ազատյա, երևելի և աներևույթ թշնամվույն, արժանավորյա գողությամբ պարավորելս քեզ, ընդհոր և ընդհոգվույցը, այժմ և միշտ և հավիտյանս ավիտենից ամեն, օրհնյալ եղերուք շնորհած սուրբ հոգու, երթայք ի խաղաղություն, և Տերն մեր Իսուս Քրիստոս, եղիցի ընդ ձեզ և ընդամենեսյանս, ամեն, Աստված պահապան ձեզ, շատ շնորհակալություն, որ այսքան ժամանակ ինձ վստահեցիք ու եկաք, բայց մենք էլ շարունակելու ենք, ակնարկներով կխոսեմ ձեր հետ, մինչև պատրաստ լինենք նորից հավաքվելու։